Որ ավտոբուս գտանք դաժե, դզեց։ Հայերջան բարև բոլոր, ինչ շարնակում ենք լոնգ ռեվ խաղատ, դրանք թեսուրում ես ինչ ասպասում, վերջանքա մեկ եկել ենք հասել եկել են մեզ տամմոտ մեր ջորյով, դրանք էլ ինչ լավ բաներ կգտնենք էտ ամմեջից, խնդրեմ այջան, ամպեմատ բաժարդ կրվեք ալիքին, դրեք լայքերը, իսկ մենք սկսեցինք։ Դե ինչ հայերջան սկսանք ես, մենք էլ եկել ենք էլ ես մեզ տամմոտ, աղպեր ջան, ես ամենք ես տան սաղցեղեր գինենք, թե ուշեմ հատը զոմբենք վարի տվե, դա կիմոց կալաշկա իրեք պադրոնով, շատ լավա։ Ես էս կալաշով մնասացի հարցնել ենք լուծով աղբեր ջան, մենք արագի մեջ, օրս մի անգամից դագաղ կա։ Իսկ դիվա թե սվարի անգամս դագաղ չկար։ Դագաղի մեջ ոչ մեկ չկա, լավ բարձանք։ Բայց ինչ որ մեկը ստեղ աշկել դուշ մեջ լողանում է, ով է։ Արստուց է զենը գալի։ Արա տակն է աշկես, լկային ես ուզբեկը, մի ոպե։ Ես կալաշով այս պեսամ դզմամ, ոթոր կոնտրա ստրայք հանք։ Ուր է սարա է։ Արա հեսա։ Արա ինչ էր անում այ աղբեր։ Սյո աղբերս, ես կեզ արի ազատ եմ էլ է տանջնանքներից հետքով։ Դա կլտերանք ստե էլ ով կա աղբեր։ Եթե մենակ ես մի օգնի, դա շատ լավ անգելի։ Պատրոն չենք ծախսել, գոնե երկու հատ պատրոնը զապաս կունենան։ Հայտ ասում մենք կարող դաշտը մագազինը գտնենք։ Դա կլարինա ենք։ Ասեն անասուն ապաստակներ ձեննա, ավայ հորը սարը ուր, արա ուր ես վազում։ Ուր այդ ցավը տանեմ։ Ոստես ինչ որ, արա ամեն անգամ ես դները մեջ ողմակ թազա բաներ է։ Արա սա ավտո չկար, չէ՞ ոնց որ։ Թրիա յախ, վերքի չտնում։ Զում նայեմ ընկեր։ Չէ, մենք չենք ուզում սույցի դրնենք աղբերջան, չենք կծվում։ Դա կես մի դագաղը բացվում է։ Լավ, այսպես մի կարանք մի դիաշկը պայենք։ Արա սենշոր մի ձև կա։ Ի՞նչ կսանա բերում օրա։ Որ մենք կարող ենք այս դիաշկը ջարդենք։ Նու, այս ձևի է չես, բայց լավ, սենց է կլնի։ Այս ի՞նչ հանգեր ստե։ Սիգարետ է արա։ Արա հայլի սիգարետ է դուզես։ Բա ոնց կպցնենք։ Թող լավ։ Այնա կպցրել էր արա։ Լավ աղբեր, ծխելը վնասակարի առողջությունը դա մեզ փեչի։ Դրանք հենց էլ ինչ կանգեր ջան։ Զգրեմի արա անգերս 4 օրը սորով։ Օսկար են տվել աշխիսին, որ մեկին ես տան տիրոջը։ Ոյ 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 ոյ։ Ահա, այսի մս պետք է։ Իսկ ես վերևն ինչ արա, մի ոպե։ Մտնայինք վեճի ինչ է, էլի։ Հա դատար կա։ Արա բակ է սա, այ աղբեր։ Պետք է աշխիս մոտոյի անգեր։ Էսի մոտոյի բենզապակա, չէ՞ ժողովուրդ։ Մի ոպե, իսկ ես խամեշ մոտոներ եք, հանդել կոմենտարում գրեք, հայր։ Էսի մեզ նախ պետք է, մեջը բայց կա թե չէ։ 2 լիտր կա, նորմալ է։ Դա քլեսա մեջը մետ ուզում ջարդան էսի։ Շատ լավ է։ Ու աշխինը ջարդել ձևի ջոգենք աշխիս որ պատրոն չծախսենք։ Էսի ալյումինի կտորը լավ է, սա մեզ պետք չի։ Տաքստե ինչ կա։ Սա հելմենք է հիմնական։ Վայ հորը սարև։ Պրիվետ բրատ։ Էսի չոտը ձեն չի անում, արա սկապի քնաշես քնել էր արա ոտի վրա։ Լուսնորդ էր ինչ էր։ Ջարդի լա։ Արա ոնց է ջարդում նոր։ Սա շի սպինի աշիկ, արա սա շի, ահա սա չոտքի է։ Ինչա մեջը կակաշիկ են, լավ լուսը չջարդեն կայ ախպեր։ Լուսը չջարդեն սյոտեկի ինգեր։ Թոլա ախպեր, սա սում բացամ ուակի։ Արա դաղախն այմեջ ուրես խնջունակ ոչ մի նորմալ բան չենք տեսա ժոգել եք։ Ուղղակի դատարկ են սրանք, ուստի ասենք, մեջը ոչ մի կարևոր նորմալ բան չկա, ինգեր, որ մեզ կարա ասենք պետք գա։ Դա կես մի աշկին արի վարի տանք։ Սնաղ դես աշճանդեց, որ կծում ենք, իկե ջարդվում է, այդ պայն հիշում եմ ես, հլը։ Սյո, ես կան բանար հավայտ անժում ենք, ես ամեջ ինչ, որը գանտելներ են։ Բայց մեզ գանտել ինչ է համարա պետք, որը սարև։ Մենք որոս չեն կարամ, ստեղ կաչ հայտելնենք։ Լավ, մի ոպ, արի թենք ես կայնստրը վեկան ենք, աղբեր երկրորդ հարգից, ուրա, մեզ մենակ ես էր ստեպետ։ Երկուլութերով սոտուկի կիշ չէ, աղբեր ջան, ու կիշ չէ, իրոք։ Սոյկեք սա մեզ ինչ ով պետք ասե դնենք, աղբեր, ստեղ ես ինչ է։ Արս ինչ որ մոտո եմ ասել են ջոգում եք, աղբեր, կոնքրետ, ջարդվի, չոտկյա, արա յուղ կա, յուղ 1-4 լիտր պրինցիպի վաշի, կարենք դաշտ ասեմ միանքամից մատրո մեջ թարմաստենք, աղբեր ջան, օքեյ, շատ բարի, ստե ինչ է, ստե, նու, արա կայնստր կա միանքամից, շատ լավ, ու մի հատ յաշիկ կա, էլի յուղ, քանի լիտրա մեջ մի հատ նայենք, արա մեզ այսքան յուղ իրականում պետք չի, որտով մենք շուտ ենք ստները պրինցիպի գտնում, ինչքան է 1-ու ուրա տենամ 2-3 որ 2-3 է լավ էս մեկը վեկալան չէ կայստրի մեջ ինչ որ մանկար թե չէ 2-4 լիտր գազ էս եկա շատ լավ է էս ենք դնում ստե աղբեր ջան որ էս մագա այլի դուզես տաքսեի ինչա որ էս ինչ էր որ ծավալ էս ինչ տարունակ սեքստուրաներ ունեք էս ինչա կարմիր ով գիր էլի մետ կոմենտերում գրեք էս ինչ է էլի դու ինչ ես աղբեր արա ոչ ոչ ջարդում ես աչքես աչքես չենք վեկալում ուրա ստե մանը կայստրը ինչա քո մեջ զրոյնի լիտրը մեր համար շատ քիչ աղբեր ջան դաժե կանք չվեկանենք Գուխտեմ նայեք ինչ կա, արա ջուր։ Այ ջուր կարելի է վեկալել ապես զապաս։ Այ ջուր կարելի է։ Իրականում դաշե կարելի են կայստրի մեկ, կայստրների մեկի միշտ որ էսի կարան կուտենք։ Դզես։ Ականամ ջուրը խմեմ հենց դուց մի անգամից։ Աշամ կամ խմեմ, լավ, կարող ջուրը լինի ախպեր։ Արա, արա կրուասանա դզես։ Լվեք ալ կրուասան չիկա։ Դաշե կարանք հետներ էսի պայն կար ավտոյի մեջ։ Ինչ որ պետք է լսենք մեր ավտոն, ընկեր։ Արա իմիջալոս, ես կարող անցած վիդեոյի տակ ոդու գելեք թե ինչ դնենք մեր ընկերու անունն ախպեր ջան։ Ամենաշատը գել էին Սյուզի ու Սուզաննան, ըստ որ մեր ընկերու անունը Սյուզիա։ Բագաժնիկը դրանք էլ ինչ կա։ Արա սիմս պետք է ախպեր։ Արա հայ սրա մեջ
Banka, բենզինկա, էսի լավ, թոմնա, էս բենզաբակը, օքեյ։ Արա, համարյաթե ֆուլ է, ախպեր։ Ջուրը, համարյաթե ֆուլ է էլի։ Ես չգիտեմ, սա ավտոյի ոչ մի բան էս պայծրության մեջ բացի կապոտից, բենզինը։ Նու բենզինն է մի քիչ քիչ, բայց դա կանենք, սա նորմալ է, դա կլբացի, բրատ։ Արա, սա միշտ քան շատ է։ Պաստորան էլի։ Լսի ախպերս։ Всё, бомба։ Էսի մենք ռադ ենք անում, մեր մոտ նախ զապաս բենզին կա, յուղը կարամ։ Արա, որի մեջ շատ ախպեր։ Այս ամը շատ է։ Էսի կպայենք նավսակի։ Թոյսինը։ Всё, այդքան էլ ամես ջուլոս են գուցուց ախպեր մենք ելանք։ Ես ամես չեմ քա ջուլոս, այս տվում արա լկայնի։ Արա մեզ աշկես վեդրո ապետ։ Արա սեն նյուժել ես ոչ մանոս չեմ կարա ջուր խմեմ, այ ախպեր։ Լավ, արա սենով այդքան ավտո ներկենք ու այդքան ջուրը կանք մենք պետք է ծախսենք ու դավես ջուրը մեզ պետք չի։ Всё, լավ, ցույց ելանք ժողովուրդ։ Դնանք հələ մեզ էլ ինչա սպասվում։ Դներկը էսի։ Արա սի մաքրումա, նայեք ոնց մաքրեց։ Всё, պրծավ։ Դզեց, արա։ Всё, ավտոն խոդ ենք տալի, ռուշտին ու չստում ենք, դնում ենք առաջի սկորուստ։ Խոդ ենք տալի ու գնաս ենք, ակրաս լուսաբաս ախպեր, սախ շոտկիա։ Ռոսակա ֆրանկ, արա տոպային շկանենք, այ ախպեր։ Դա քմի ճանապար ախպեր, նայեք։ Ես էս դարպասը ուղուսան որ եկել է, հենց այս ուղի որ է թանք, մենք պետք է ելանք ճանապարի մոտ։ Հա, հենա տես, մենք ճիշտ ենք, եթե որտեվ այն վաղ մենք էս վիշկեն տեսել ենք, եթե չեմ սխալվում։ Այսինքն թե վիշկա կա, որ մենք վիշկեն չասած պետք որ ճանապարը լինի։ Այս վիշկեն դաշը կարանք, արա հայտա չէ, արժի իստե կանել, որտեվ էս վիշկի վրա հնարավոր է ջուրը լինի։ Օր օր օր, այսինքն չեղավ, այ ախպեր։ Արա սիմ եթե հերրադակ կա, ինչ էս հերրադակը քելեք վեկալ ենք, էլի ախպեր։ Հերրադակամնացույն բանն է, լկայնի։ Մամիկոն, արա նա միա վիշկա կա։ Արա հեսա, մի րոպե, հեսա ճանապարհը։ Անտեն գծերը տենում եք։ Всё, բոմբա, այ ախպեր։ Սյուզի ջան, հելանք ախպերս։ Տակ դե ինչ, մենք այնքան աշկոմով էինք էթում, արա խելոք, խելոք ախպեր ջան, քսի երրորդ բրատ։ Էիք աշկոմով էլ սիրուն ակուրատնի էթան։ Գայար ջան, քթրամ անպայման ովքե դրշան բաժանորդագրել, անպայման բաժանորդագրել գալիքին ու կոմենտերում գրեք, կուզենաք շանակություն տեսնեք, թե ոչ։ Օրա, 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 ինչ չեղավ, օրա սարև։ Այո, շուրը ին գալի, արա քարի պատճառով։ Իստիվաց էլ սվայ ախպերս, ժողմեք սա շուրգ է, արա մի ռոպես բանը բաս ենք թողը այդ ծավտան եմ, լստեն այ, արա ես անտերը բաս ենք թողը, արա ես ժողմես պայտակ շուրգ ենք ու սաղ բենզին թապեր մեջից, կոնքրետ կինու ենք բրնելու, արա նստի ասում եմ, իմի ջելոց արդեն ախպեր, մենք իշկան 440 կիլոմետրը մենակ է ժորեով գնացել ենք, ժողը 440 կիլոմետր մի հատ ավտոյով։ Մեկ էս իշպեմ, որ դուք անցած կոմենտերի տակ գրելեք, թե ավտոբուսը ոնց ավ ավշե դրները բացվում, շատ շնորհակալություն այդ ջան, ովքեր որ կոմենտերում ցած ակտիվ են լինում ու օգտվում են ինձ ես խաղացնելու համար, որտեվ ինքին դժվար խաղա իրականում։ Հասնում ենք պիտի ֆարի տակ, հա, ես ճիշտ հասկացա, որ աշ ֆարի տակ, ոլի ձախ ֆարի տակ, իշխող կնոպկա կա։ Մենք այդ կնոպկան պիտի սխբենք, որ դրները բացի ու դուց արդեն ջոգենք, թե ինչ ենք անում։ Բայց չվետ մեզ իհարկե ակերել են պետք է ավտոբուսի համար։ 2 hours later. Որը ի՞նչ է հերում այ ախպեր։ Իս քարը էլի։ Արա հապա ի՞նչ է օրը սարը։ 3 hours later. Որը ի՞նչ եմ տենում ժողովուրդ։ Ի՞նչ եմ տենում ես, մի ոպե։ Էդի նախ քարչի։ Դաշա տրամպլեին կարես քո դիմենջիա։ Արա զոպրովկայա դզեց, լեգե կայն ենք ստե։ Արա մեջը մոտը զոմբի կա։ Արա բան կարա ջոգիր։ Աուն ի՞նչ է, պրիցեպ կա դզեց։ Վեսան դզեց ինձ ես պա։ Մենք պատրոն ենք։ Արա պատրոն չունեմ։ Բայց հայվան ինչով սպանեմ ես։ Արա հիվան ուրացել է ավտոյից վրա։ Ես տավար ցավը ինչով կարեմ սպանեմ։ Կապոտ կա, արա։ Դուր կա, արա ինչով սպանեմ։ Արա մոտոս ոչ մի բան չկա, որ տավար ցավեն սպանեմ։ Արա կարամ ավտոյի տակ գցեմ, մի ոպե։ Նե ոնց է վազում, արա ոնց է գնակու։ Արա մերը ասում եմ, արստելը։ Նա դրիֆտ են կանում կոնկրետ։ Արա հանգավ ավտոս կայնի։ Դավայ, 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 արա մի, արա ինքը բրծ ժողմես սպանում ենք իմ ավտոն։ Դե, դավայ, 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 դավայ։ Всё. Ես արագությունը մախում կամ գլուխը ջարդեմ, հայվան, արդեն չեր անում։ Արիստեդը տավարիցով գնակու։ Այո, մեռավ։ Բայց քիչ չմեռավ, արա ինքեր։ Բայց ասա ոնց մենք լարենք սուս։ Բանը ցնկավ, նայ, յուղը։ Արա ասա կայստրը լանգի ավտոյս մեջից։ Կայնավ դռները պետքա փակենք, ախպեր, դռները պետքա փակենք։ Արա ինքը շատ ոնց հերվաստամ, ասա թողայինք այստեղ ֆրֆրալ հետ չի գա մեկը։ Էսի հաշիկ բանն է, ռոքինը հելած պարապունքի ախպեր ջան։Всё, այ ախպեր։ Всё, ինքն դասն վազում էր ակայֆերով, մենք էլ ենք ռակտել էր հայի անգնում, նայ։ Արա, մենք էս դաշած վեր ավտե վեշեր այ ախպեր։ Կլսեմ սաղի պրինցիպի մեջ։ Արա, սկի էսի վեկալը զերը, որ հե, թող այ ախպեր։ Դատ պետք է հասկանաս, այս պրինցիպը ոնց է գալի ու կպտում էստե։ Լավ է, Թայվանը հերոա, եկեք մեր կայն սրը վեկալ ենք ախպեր։ Արա, սպիրտում ջուն էր այս ավտանը։ Էսի վեկալ մենք դնում ենք ստե հիմա մի անգամ էս։ Էս ենք վեկալում դնում այստե։ Էս ենք դնում ստե։ Հիմի դուրը։ Դա կանաչ թե կապույտ ախպեր։ Էսի կապույտներ հիմա մար։ Արա, բայց էսի մի ոպե, էսի ես կոմի դուրս չի։ Արա ես կոմի դուրս չի, լքայնի։ Ուրեմն կանաչը։ Արա ես կոմի դուրս չի, դեռ չի օրեսը։ Հալա վես դրանը գյուզելական չեմ կարես միտնել, այ այ ախպեր։ Այ քեզ բան։ Արա սի հետևի դուրը նախ։ Սկսենք դեից։ Մի ոպե, ասենք թե ես հանեմ։
են հայվաննա լավ, կամ ստեսի տեղադրեմ, հատ ես, ըհը, որա դաժը գույն դա բրնում, այլ աղբեր, առաբայց է սիրանը չէ, լավ է սիրադուրը չէ, չէ, ռատ ենք անում, առաբայց է կապոտա, թե բագաժնիկա, առա, այսի աշկիս բագաժնիկա, սի բագաժնիկա, սի չիլնիս է, լավ, այսենց դզում ենք ես, աղբեր, առաբա զատնին որն էր ես անտերի, հորը սարվար ես հետի չեմ իշում, զատնին մեր ես ավեի որն էր մեխանիկականի վրա, այդ ես չեմ իշում, եթե անկեղծ, թե թե վիրան բրդեմ, թե թե, իձելական կալիսենց ես անեք պտումակ ես, իձելական եմ որ, մյա պետք է հասկանալ, թե սի ոնց ենք հարմարացնում, Դրուշնոն քաշի բրատ, ըհը։ Օ՜, որը դզեց։ Всё, այ ախպեր, էսքան բան։ Всё, այսենց ապե ճոգում ես։ Ավտի մասեր տանեն կայստրու ակերը։ Իստե ուրիշ ոչ մի չկա, սյաշ կմեք ջարցեցին, կայտամ կամ ջարթեմ։ Ըհը, օրը գտակ դրա մեջը։ Ես գնդակ մեզ ինչներ էս ա պետք։ Շատ լավ, եկ մի անգամ էս մի հատ քնենք, հայր ջան։ Ըհը։ Всё, ախպեր ջան, քնանք ելանք, նստում ենք մեր ավտոն ու հաճելի, օրը սուշուն չստրացա թե։ Այս սրած շրա պաստոն կսում ենք առաջի փոկվան։ Всё, ара բայց սպրիսի պայից բեսամ դուզում ալստենայք։ Գնացինք, լավ, դրանք էլ էլի շամ է սպասում այս ճանապարհի ընթացքում։ Օրը սպրիսը կապել ենք, բայց ավտոն սկսել է մի քիչ դանդաղ եթալ իրականում։ Դոլի խաչան է 80-ը, բայց ես դքի վրա։ Կամ ինձ ասում որ ինքը դանդաղ արագություն ավակում, պրինցիպի նորմալ է։ Կամ ինքը իրոք մի քիչ էլի դանդաղ է թող, որտեղ սյոթիկի պրիսեպ կա, ախպեր ջան, վերեն։ Եվրո տրակ սիմուլատորն է, էլի պրոստը դելոնգ դրայվ սիմուլատորը է, սպայդրությամբ։ 508 կիլոմետր ժողում եք, ուժը մենք էս ջորիով հետում եք, ու սաղ կայֆոտ է իր այդ։ Ռադիատորը փոխեցինք, մատորը նույնն է, այսինքն մենակ ռադիատորն ենք փոխել, ու վսյո, ինքը դարել է պապա ավտո, այն որ շատ լավ է։ Որենց գիտեք ինչ հայտարարում, որ այդ զոմբիները որքա, որ իրենք այսպես պայտակ հելում են ավտոյի վրա կամ չգնեմ ավտոյի կողքայինում են, իրանք կարան ասենք մեր ավտոին ինչ-որ վնաս տան, կամ չգիտեմ, վրից ինչ-որ բան գողանան, օրինակի համար, կամ ջարդեն, ասենք, գողանալ դժվար թե, դժվար թե գողանալ հա լինի, բայց ասենք ինչ-որ բան դնեն ջարդեն, իննադուկ, չգիտեմ, ակը վեկալ են, տրաքստեն բան, չգիտեմ, դս բան կարա լինի, հայր ջան, հլի կոմենտի մի հատ գրեք, դիսուտ հետարքիրա, թե չէ, որտով ես, երբ որ ասենք իրան գալցիտիմ ավտոի կողքայում են, ես ուժով մտացվում, որ ասեմ, ես է ինչ-որ բան լնելու այմ ավտոի հետ, նաղ դեմ ո, դա համար միակամ ես վեկալում ավտոն հերրասում կամ իրացում սպանում ռեսկի. 5 hours later. Օրեն ինչ ճամփի վրա է ախպեր, էլի աշկիս, էլի աշկի զապրավկա, ոնց որ գտան, որ ավտոբուս գտանք դաժը, դզեց, հլ մի րոպե, որ ակերն է վրեն է ջոգում ես, առաբե զոմբի կայելի, վայ թքեմ ես քոերեսին, այ ախպեր, ինչ ես ուստի անում, այ ուզբեկ, իմ մոտ առախր չկա է անտերը, նա եկավ, հերու գնա, նայ դուրը բացես, նայ, հայց մի րոպե կայելին սանեք էլիվ թով վազի հետ մնեցես, հարիվ, հերվանակ այ ախպեր, գան կարտա մենք մեր գործանենք, արի բրա, արի, ուժը ձևը գիտենք. Մեսքան է հերիք, չի պրինցիպի, ապե, հեսա եսի գալու աստե, կեք մենք սենց միատ կրուգ ենք տալի, աղբեր, այս ենց հեսա մենք մենք կրուգ ենք տալի մեզ, մինչև ինքը վազելով գա, պրինցիպի էլ ինքը դժարդ է հետ գա, էլ ինչ սեմումա, սյո աղբեր, մենք գայցենք զապրավքի մոտ, ավտոբուս մեծ սիրում պարկով կայնք էլում, ու մինձի հայր ջան, միատ դուք մինձի գրեք, աղբեր, արժի, եթե իհարկե ավտոբուսը կառնանք խոտանք, ինձ թվում է կարանք խոտանք, սաղ վրեն ավորոզի, արժի ջորի փոխարեն ավտոբուս վեկալել, թե ոչ, մի հատ էտի անպայման կոմենտում գրեք, հայր ջան, որ ես հայոց թերեւ իմանամ, մենք ջորին թողենք, թե ավտոբուս ուղակի ստանանք, մեջ ինչ կա, ինչ չկա, նոր արդեն ըստայդեմ որոշենք, էլ ինչ ենք անում, ցե դաժի յաշիկներ բաները կան, արդեն կջոգենք, այսինքն մենք այսօր ես իրենց քանով կհավարտենք, հայր ջան, կոմենտում անպայման նշեք, որ ենք վեկալում ավտոբուսը, թե թողում ենք մեր մոտ ջորին, հետո հայր ջան անպայման բաժանորդ կրեք ալիքին, դրեք լայքերը, միշտ հանդիպում, լավ եղեք.